Հերուստալև նախագիծը ուղիղ եթերում շարունակում է իր աշխատանքը։ Առջևում ամառային ամենաթեժ ամիսներն են եւ հուլիս-օգոստոսը լավագույն ժամանակահատվածներից մեկն է բնության գրկում հանգստի կազմակերպման համար։ Վերջին տարիներին տուրիստական ընկերությունները նաեւ առաջարկում են ներքին տուրիզմը զարգացնող ծրագրեր, որոնց հանդեպ հետաքրքրությունը հասարակության կողմից տարեցտարի ավելի է բարձրանում։ Ամառային տուրիզմը երկրի ներսում ու երկրից դուրս հաճելի եւ օգտակար կազմակերպելու թեմայով զրուցելու ենք Varanda Travel ընկերության տուրիստական ընկերության տնորեն Արուս Ադամյանի հետ։ Բարի երեկո, Արուս։ Բարի երեկո։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Երևի այսպես ծանրաբեռնված աշխատանքային գրաֆիկով եք այս ընթացքում աշխատում։ Այո, մի քիչ ավելի շատ ծանրաբեռնված։ Շատ լավ, շնորհակալություն, որ ժամանակ գտաք լինել մեր տաղավարում, որովհետև իհարկե սա այն կարևոր եւ հետաքրքիր թեմաներից մեկն է, առհասարակ զբոսաշրջությունը եւ ներքին եւ արտաքին, որով մեր հասարակությունը իհարկե ամառային սեզոնին մանավանդ ավելի է հետաքրքրված լինում։ Նախ, ինչպիսի ակտիվություն է գրանցվել այս տարվա տուրիստական սեզոնին ընդառաջ թե ներքին եւ թե արտաքին տուրիզմի ոլորտում։ Այս տարի մի քիչ ավելի շատ ակտիվություն նկատվում է արտագնա տուրիզմի ոլորտում, իսկ ներքինը մի քիչ ավելի պասիվ է, ներգնան նույնպես պասիվ է։ Դե նախ սկսենք ուրեմն ներքին տուրիզմի մասին, ինչով է դա պայմանավորված ըստ ձեզ։ Հիմնականում դա պայմանավորված է մարդկանց ներքին վախից, որ մի քիչ անվտանգությունից, այո, կախված է թե պատերազմյան շրջանում, դրա համար մի քիչ մարդկանց մեջ վախ կա։ Շատ լավ։ Փաստորեն մենք հիմա շատ տեղեր ունենք, որոնք որ սահմանամերձ են եւ երևի թե այս խնդիրն է նրանց մեջ, բայց նաեւ գիտենք, որ կա հասարակության մի զանգված, ովքեր հետաքրքրված են ներքին տուրիզմով, իսկ ձեր ընկերությունը ինչ կարևորություն է տալիս ներքին տուրիզմը, չնայած այդ դժվարություններին, այդ խնդիրներին ամենատարբեր, որքանով այն կարևոր ձեզ համար։ Դե մեր համար կարևորը այն աստիճանի, որ մենք ուզում ենք ամեն ինչ, որ մենք ունենք այս պահի դրությամբ, պահել ու գնալ տեսնել հնարավորինս ավելի շատ։ Բայց մի քիչ այս պահի դրությամբ եղանակային պայմանները չեն ներում արշավներ կազմակերպելու համար, մի քիչ եղանակները կարգավորվեն, կունենանք տուրեր ներքին, քայլ արշավներ հիմնականում կունենանք։ Բայց անցնող տարվա ընթացքում, այսինքն անցած 6 ամիսների ընթացքում ներքին զբոսաշրջային ծրագրեր եղել են, աշխատել են։ Եվ հիմնականում որ վայրերն են ավելի շատ պահանջված մեր համակարգացիների կողմից։ Հետ պատերազմից հետո արդեն ավելի շատ գյուղական կոլորիտն է հետաքրքրում մարդկանց։ Գյուղական ոճը, որ գնան գյուղական տուն, գյուղական պայմաններ, սնունդը, հիմնականում դա է։ Շատ լավ։ Իսկ ներքին տուրիզմով ովքեր են հիմնականում հետաքրքրվում, թեկուզ այդ այսպես ասած ոչ ակտիվ ուղղությամբ ներքին տուրիզմի մասին են խոսքը, որ տարիքային խումբը, պատանիներ, երիտասարդներ, ավագ սերունդ։ Երիտասարդ եւ միջին տարիք մեծամասնությունը։ Բայց միջին տարիքն էլ լավ ակտիվ մասնակցում են։ Իսկ ըստ ձեզ ինչ պետք է մենք անենք, որպեսզի ներքին տուրիզմի հանդեպ հետաքրքրությունը ավելի շատանա։ Ոչ միայն տուրիստական ընկերության մասին է խոսքը։ Պետական մակարդակով կամ ուղղակի անհատների մասով։ Գիտեք, ներքին տուրիզմը պահանջարկ ունի։ Շատ մեծ պահանջարկ ունի, կախված, ասենք, մինչև պատերազմը մենք ավելի շատ ուրեր էինք կազմակերպում եւ ժողովուրդը սկսեց ծանոթանալ իր երկրին, տեսաժան վայրերի պատմության հետ եւ ավելի սիրեց։ Պատերազմից հետո ցավոք մենք շատ կորուստներ ունեցանք ու հիմա ավելի շատ հետաքրքրություն ունեն գոնե այդ եղածով, որպեսզի գան այդ եղածը տեսնեն, ուսումնասիրեն, իմանան։ Ուզում եմ ասեմ, պահանջարկը կա։ Այդտեղ պետք է արդեն կետեր կան, որ պետքա վերանայվի ու կարողանանք կազմակերպել էլի կախված անվտանգությունից։ Դե մենք հասկանում ենք, որ պատերազմը խմբագրել է գրեթե բոլոր ոլորտները, առաջին հերթին նաև զբոսաշրջային ոլորտը, ներքին տուրիզմի խնդիրները հասկանում ենք եւ արդյունքները հիմա տեսնում ենք, բայց սա չի նշանակում, որ պետք է մենք հետ կանգնենք այդ մտքից եւ պետք է փորձենք, թեկուզ մենք դիմենք տուրիստական ամենատարբեր կազմակերպություններին, որպեսզի շատ լինեն նախատեսվող ներքին ծրագրեր։ Այս դեպքում ընկերությունը սիրո կկազմակերպի կարծիքով։ Այո, հոսքը կա, հիմա
այլ հոսքը կա, պահանջարկը կա, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, ասում եմ, եղանակները մի քիչ էս անձրևային սեզոնը անցնի, մենք արդեն կկազմակերպենք։ Շատ լավ։ Իսկ պատերազմի ազդեցությունը արտաքին տուրիզմի վրա, երկրներ, որոնց հետ փոխհարաբերություններ, համագործակցություններ։ Այո, կան բացական ազդեցությունը, նամանավան եվրոպական երկրների հետ կապված, կան դեսպանատներ, որտեղ տեր ներկայացնում ենք, ասում են գնացեք Արցախի գրանցումը փոխեք Հայաստանի, նոր դիմեք մեզ, այ այդտեղ մի քիչ խնդիր է առաջանում, զուտ կախված Արցախը, բայց մնացած այլ երկրների հետ մեր համագործակցում ենք Հայաստանի անունով, տոյս մենք ներկայանում ենք որպես Հայաստան, ճիշտ է, քաղաք Ստեփանակերտ, բայց Հայաստան ենք ներկայանում։ Հասկանալի է։ Իսկ արցախցիների կողմից արտագնա տուրիզմի ո՞ր կետերը, քաղաքները, պետություններն են և ո՞ր տեսակի տուրիզմն ավելի շատ հետաքրքրություն ունի։ Ծովափնի հանգիստն է, առաջի տեղը զբաղեցնում է Եգիպտոսը, որը թե գնի արմով, թե որակով, համապատասխանում է մարդկանց ցանկություններին, հետո արդեն մնացած այլ երկրներ, Կիպրոս, Մոնտենեգրո են գնում, արդեն Դուբայ, այդ Էմիրատները, բայց առաջի տեղը զբաղեցնում է Եգիպտոսը։ Եվ կազմակերպությունը այսօր հնարավորություն ունի աշխարհի ամենատարբեր կետերում կազմակերպել զբոսաշրջային աշխարհի ցանկացած կետ։ Շատ լավ, շնորհակալություն Նարուց, և մենք ուզում ենք նախ և առաջ, որ ներքին տուրիզմին զարգ տանք և այն զարգանա ավելին, բնականաբար մեր հայրենակիցների կողմից ցանկություն կլինի նաև արտաքին տուրիզմը, և սա վատ չէ, եթե կարևորում ենք ներքինը, սա չի նշանակում, որ բացասական ենք վերաբերվում արտաքինին, ոչ, երկուսն էլ պետք է իր կարևոր տեղը և կարևոր նշանակությունը ունենա։